Ողջույն ձեզ, սիրելի ունկնդիրներ, բարի երեկո եմ մաղթում բոլորին, մենք նորից միացել ենք ուղիղ եթեր, որպեսզի պատասխանենք ձեր հարցերին, նախապես զգուշացնեմ, որ մենք այսօր պարզապես ունենալու ենք միայն մոտ 40-45 րոպե, այսպես, դրա համար պետք է խնդրեմ, որ հասցնեք այդ ձեր հարցերին հարցերը տալ, այսպես, որպեսզի մենք էլ արագ-արագ պատասխանենք ձեր հարցերին, այսպես, հիմա սպասենք ձեր նշանը միանա մեզ և սկսենք. Այսօրվա թեման, ժողովրդյան, սկզբից հարցեր ես կտամ Սուրբ հաղորդությանը վերաբերյալ, մնացած հարցերը դու կարող եք և Սուրբ հաղորդության մասին հարցեր տալ և կարող եք նաև հարցեր տալ յուրաքանչյուր թեմայի մասին, որը ձեզ հետաքրքրի և որը ձեզ հետաքրքիր է։ Այսպես, հիմա մենք սպասենք, որ Տեր նշանը միանա մեզ և մենք սկսենք մեր այսօրվա ուղիղ եթերը, արդեն հարցերին պատասխանենք։ Բարի երեկո ձեզ, որոշակի թեմատիկա, այսպես կասենք, որ հա, որոշակի թեմատիկա է, խոսելու ենք այսօր Սուրբ հաղորդության մասին, սկզբից ես հարցեր կտամ Սուրբ հաղորդության մասին, հետո դուք կարող եք արդեն ձեր հարցերը տալ, կամ էլ թե Սուրբ հաղորդության մասին ձեր հարցերը տաք, այսպես, միացնեմ Տեր հորը, այսպես, Հերաջան, որդնեցեք։ Աստված որդնի, ներող կրինեք չէի կորողնում, միանալ։ Այս ենչ Հերաջան, կարվորը միանցանք։ Հերաջան, այսօր մենք ուղիղ եթերը կսկսենք Սուրբ հաղորդության խորհրդի մասին հարցերով, արդեն ասել եմ, որ մոտ 40-45 րոպե կտևի մեր այսօր ուղիղ եթերը, ձգտենք հագիրս կերպով պատասխանել մեր ունկնդիրների հարցերին, եթե կարելի է հիմա այս հարցը սկսեմ տալ, հա? Ուզում է իմ հարցը տայի, բայց հենց նոր Ռուսլան Մանուկյանը հարց գրեց, ինչ խորհուրդ է կրում իր մեջ Սուրբ հաղորդությունը, նաև այս հարցի կարելի պատասխանել կարծիքով։ Սուրբ հաղորդությունը հենց բարի առաջին իսկ իմաստով հաղորդություն Աստծո և այն ամենի հետ, ինչ որ իր մեջ Աստված ունի, որ այս դեպքում նախ և առաջ եկեղեցին են, և խորհրդական մարմինի փև Քրիստոսի և այն բոլոր մարդիկ, ովքեր քրիստոնյաներ են, Սուրբ մկրտությամբ Աստծուն որդեգրված և Քրիստոսի անունը իրենց վրա վերցրած, նաև այդ մարդկանց հետ հաղորդություն։ Սուրբ հաղորդությունը Քրիստոսի խոսքի համաձայն կատարվում է, և ինչպես Պողոս Առաքյալն էլ նկարագրում է, որ սա Առաքիմ հիշատակի համար մշտապես արվում է, և Քրիստոսի խոսքը հատկապես մեջ բերված Հովհաննու Ավետարանում, որով ուրույն իմ մարմին և ընպի իմ արյունը, ես իր մեջ կլինեմ և ինքի իմ մեջ, և որ ճաշակի ինձ, թեկուզ մեռնի, հարություն պիտի առնի,
Այս խոսքի կատարումն է ամեն անգամ վերադարձնելով մեզ Սուրբ Մկրտության մաքրության։ Այսինքն մեր ամբողջ հոգևոր կենցաղավարությունն ի վերջո Աստծո հետ միությունն է։ Եվ Սուրբ Մկրտությամբ մենք վերստին ծնունդ ենք ունենում, ծնվում ենք Աստծո Սուրբ Հոգուց, Սուրբ Հաղորդությամբ Աստծուն ընդունում ենք մեր մեջ և շարունակաբար ամեն կիրակի ենք սանում, որովհետև մինչև կիրակին, թեկուզ ամեն օր անգամ հաղորդվելու լինենք, մենք մշտապես հարվածի ենթակա ենք, չարի մխացող գայթակղիչ նետերը մեզ հաճախ ծնկի են բերում, հաճախ գցում են, սայթաքել են տալիս, և մենք Քրիստոս ենք, մենք կարողանում վերականգնվել։ Առանց Քրիստոսի հնարավոր չի լինում սա, և այս երկու կարևոր խորհրդի միջոցով պարտադիր է, որ մարդն անցնի, որն է Սուրբ Մկրտությունը, ապա ապաշխարության խորհրդով անընդհատ վերադարձը դեպի այդ մկրտության խորհրդին, և որի գագաթնակետն է Սուրբ Հաղորդությունը։ Տերեր ջան, իսկ քանի անգամ կարելի է հաղորդություն ստանալ? Օրինակ, հաճախ ասում են, որ 5 անգամ տարվա մեջ հերիք կարող է ստանալ, ու հաճախ տեսնում ենք, որ մարդիկ մենակ այդ 5 անգամվա համար են գալիս։ Ինչպես դուք կպատասխանեք այդ հարցին? Ծաստիս գալիս է ավելի կոմֆորտիզմի, հա, հարմար գողականության ոգու արդյունքում, որովհետև այդպես հոգևոր որևէ աճ, որպես այդպիսին դիտարկել կասկածելի է, մենք չենք խոսում բնականաբար այն մարդկանց մասին, ովքեր աղոթական կյանք են իրենց տվել լեռներում, սարերում ճգնությունների, և հնարավոր չէ, որ իրենց մոտ մշտապես քահանալիներ և սբորվին այլ է, բայց ամեն կիրակի, ամեն պատարակին անգամ, հա, շաբաթ և կիրակին ըստ առաքելական կանոնադրության պարտադիր էր պատարակ մատուցելու, որ բոլորը ներկա լինեն, անկախ նրանից հաղորդություն կստանան, թե ոչ։ Իսկ հաղորդություն ստանալն արդեն հնարավորինս հաճախակի հորդորում է նաև և Հովհան Ոսկեբերան հայրապետև, չնայած բոլոր հայրերն էլ ի վերջո խոսում են այս մասին, միշտ նժարները հավասար պահելու սկզբունքով, որ ասում են հնարավորինս անհոգություն որպեսի չլինի, և ձեր հեռացման արդյունքում հոգևոր սառնություն ամբողջությամբ չլինի։ Հետևաբար նրանք, ովքեր չեն հաղորդվում մտածելով, որ իրենք անարժան են, պետք է ավելի արժանավոր լինեն, ավելի լրջությամբ, զգուշությամբ մոտենան, և տարիներով չեն մոտենում, սխալվում են այլ ծայրահեղության մեջ ընկնելով, և նրանք, ովքեր հաճախ գալով, և ճիշտ է, որ հաճախ կան, հաճախ նաև ընկնում են, այո, անհոգության մեջ, սառնության, անտարբերության, մեխենական, մեխանիկական մի տեսակ ընթացքի մեջ, որն էլ այլ ծայրահեղությունը, որտեղ այդ հոգևոր ապրումը զղջման, արտասուքով, հուզականության, Աստծո հետ ճիշտ ներքին այդ ներողամտությունը խնդրելու, հաշտության գալու հոգին հաճախ կորցնելով և պարզ ավելի սառը կերպով վարվելով։ Ես հիշում եմ հայր Զաքարյան 200 հարց Սուրբ Հաղորդության մասին գիրքը կար։ Չէ, 100 հարց արդյունք։ 100 հարց։ Եվ այնտեղ կարծեմ այս հարցադրմանը պատասխանում է նաև Սուրբ Բարսեղ կեսարացու խոսքով, որ իր գրառումների մեջ հիշատակում էր, որ ինքը հաղորդություն ստանում է շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Մի տեսակ բերելով, այո, իր հոգևոր կենցաղավարության պարբերականության սկզբունքը, որ որքան էլ ամեն օր չլինի, բայց ամեն շաբաթյա լինում էր։ Մեր դեպքում շատ կարևոր է նաև խոստովանահոր պարագան, երբ մենք հոգևոր հոր հորդորով նաև հաղորդություն ստանալու կամ ինքներս հաղորդությունից հետ մնալու ինքնագործունեությունից և հաճախ այո գայթակղության խորացման դիմացն առնելու համար, պետք է իր հետ խորհրդակցենք, որտեղ այլ դեպքեր կան, երբ մենք կկարծենք, որ արժանի ենք և հոգևոր հայրը մեզ հեռու կպահի, և երբեմն մենք կկարծենք, որ անարժան ենք, պիղծենք, չմոտենանք, և հոգևոր հայրը կհորդորի հենց այդ պահին ստանալ։ Այսինքն նաև տեսնել այս հոգևոր ներքին բժշկական տեսողությունը հոգևոր հոր, հավատալ այն շնորին, որ իր մեջ գործում է, և այո, նաև այդ սկզբունքով գնալ։ Այլապես այո, ես դեպքեր գիտեմ, երբ մարդիկ տարիներով չեն հաղորդվում, իրենց անարժան համարելով, և սա իհարկե ծայրահեղություն է սխալ։ Տերեր ջան, ձեր պատասխանի ընթացքում մի քանի անգամ ասացիք անարժան բառը,
Արդյոք հնարավոր է արժան լինել և ինչ է նշանակում անարժան լինել կամ հակառակը։ Անարժանաբար բառը օգտագործում է Պողոս Առաքյալը զգուշացնելով Սուրբ Հաղորդությանը մոտենալու այդ թեթև անլուրջ մոտեցման մասին։ Անարժանությունը վերաբերում է նախևառաջ այն պատրաստությանը մինիմալ, որը գոնե պետք է մարդն ունենա։ Նախևառաջ մկրտված պետք է լինի, պետք է ուղղափառ դավանանքին տեղյակ լինի, հա, հավատա այն Աստծուն, ով մեզ գոնե պատկերվում է, սահմանվում է Սուրբ Նիկեական հավատամքի միջոցով, գոնե մինիմալ այդ, հա, և պատրաստվել է հոգով, մտքով, մարմնով, զղջմամբ, ծոմապահությամբ։ Այլապես, եթե մենք անհոգությամբ ենք մոտենում, չիմանալով դա ինչ է, հաճախ դե սովորությամբ, եթե նայում են ընդհանուր, բոլորը մի բան անում են, նաև իրենք են անում, հաճախ այո, սրա պատճառով մենք կարող ենք նաև օգուտի փոխարեն վնաս ունենալ։ Եվ դրա համար Պողոս Առաքյալը խոսում է արժանաբար և անարժան կերպով հաղորդությունների տարբերության մասին, ասում են նրանք, ովքեր անարժանաբար են մոտենում, կարող են այո դրա արդյունքում ցավագար լինել, հիվանդություն ստանալ, այո, ի վերջո սրբության են մոտենում։ Հիշենք հին գտակարանում հայտնի դեպք կար, երբ Օզիան, որը քահանա չէր, և դիպչեց վկայության այդ ուխտի տապանակին և մահ ունեցավ, որովհետև ինքը անարժանաբար մոտեցավ դրան, որովհետև քահանա չէր, դա վերցնում էին միայն քահանաները։ Սա օրինակ է ցույց տալու, որ անգամ բարի նպատակ եթե կա, բայց մենք գիտակից ամբողջ չենք, կարող ենք սխալ քայլերի արդյունքում սխալ հետևանք ունենալ։ Ինչպես օրինակ հոսանքը, եթե մենք չենք գիտակցում դա ինչ է, ինչքան էլ անմեղորեն մոտենանք, դա վնասելու է մեզ։ Այս ընկալման մեջ կարևոր է, որ այո, մենք միշտ լրջությունը պահենք, ներքին երկյուղացությունը պահենք և նաև ըստիս ոգևոր մեր եղբայրները և ոգևոր սպասավորները սարկվակներից մինչև դպիրներ ուշադրությունն ունենան, ոչ թե կանոնական խստությամբ ուղղակի զայրացկոտ հայացքով հարցերը տալու, որից հաճախ նեղվում են հավատացյալները, այլ մինչև դա փորձելու համայնքի հավատացյալների հետ շփման, Սուրբ եկեղեցու խորհուրդների ոչ միայն պատարագի հաղորդության խորհուրդի, այլ խորհուրդների մասին, եկեղեցու ներքին կարգ կանոնի բարեպաշտական սովորությունների, ավետարանի ընթերցման, աղոթական կյանքի, այս բաների մասին խոսել, զրուցել, ծանոթ լինել, որպեսզի երբ հավատացյալները մոտենան Սուրբ Հաղորդության, այլևս այդ հարցադրումների պետքը չլինի։ Եվ այն ժամանակ այդ նրանք, ովքեր արժանի չեն, ովքեր այդ պահին պատրաստ չեն, եթե անարժանաբար բառը չասենք, հա, պատրաստ չեն Սուրբ Հաղորդության, իրենք էլ գիտակից կլինեն և չեն մոտենա, որ մերժված լինեն։ Այլ հենց սկզբից էլ, երբ հատկապես պատարագային հատվածը, որ ասում է, որևէ մեկը չմկրտվածներից, որևէ մեկը ապաշխարողներից, որևէ մեկը անմաքուրներից և որևէ մեկը, որ թերահավատ է, թող չմոտենան Սուրբ Խորհրդին։ Ցավոք մենք հիմա սա ասում ենք և ուշադիր չենք լինում, որ այս ասածը կատարենք, որովհետև ի վերջո սարկավակները սա հայտարարում են, սարկավակները միջնորդն են պատարագչի և ժողովրդի և այդ կոչն են անում ժողովրդին. Եկեք այսպես աղոթենք, եկեք այս մարդու համար աղոթենք, եկեք հիմա այս կերպ նայենք, ոտքի կանգնենք, հիմա այսպես է պետք, հա, մոտավոր սա իրենց ամբողջ այդ պատարագին կամուրջ լինելու հանգամանքը։ Եվ այս դեպքում, երբ ասում է դեպի դուրս ելեք, դեպի դռները ելեք և աղոթեցեք, հա, բոլորս լսում ենք, բայց քանի որ գրաբար է, մենք էլ դա չենք գործածում, թվում է ասվեց, բայց իրականում հենց դա այն մարդկանց համար էր, ովքեր պատրաստ չեն Սուրբ Հաղորդության, երբ պատրաստի առաջին հատվածից հետո պետք է դուրս գան դեպի դռները, գավիթից հետևելու։ Տերյան ջան, այսպիսի մի բան հիշեցի և որ միասին ծառայում էինք առաջին մասիվում, մենպես պատահեց, որ մի 10-15 օր իրար հետև պատարակ էինք, երբ հիշում եք, չեմ սխալվում, զատկից մի քանի օր հետո, թե Սուրբ Ծննդից, Սուրբ Ծննդյան, հա, ու այսպիսի տպավորություն էր, թե միգուցե ես անհոգության մեջ եմ, որ ամեն օր պատարակ էին, ամեն օր ձգտում է հաղորդություն ստանալ, ինչպես այդ անհոգությունից, որ դուք այսօր այդ բառն ասացիք, ազատվել և զգուշանալ, ինչպես փորձել մոտենալ Սուրբ Հաղորդության, որ ավելի դա, այսպես ասած, մաշինալնի չլինի, էլի մեխանիկորեն չլինի դա։ Նաև շատ կարևոր է մինչև պատարագ և պատարագից հետո մեր կենցաղավարությունը։
Պատահական չէ, որ Սուրբ Անտոն Մեծ ասում է ընդհանրական աղոթքից առաջ եւ հետո առանձնական աղոթք ունեցեք, անհատական աղոթք։ Մենք հաճախ տեսեք ժամերգությունների ժամին աշխարհից, գիտեմ, տարբեր վազվզուկից, գործերից է գալիս եւ արագ մտնում ենք ժամերգության մեջ, միանգամից հարմերն ասելու, միանգամից այդ փորձելով այդ վիճակի մեջ մտնելու, բայց միտքը դեռ այդ արագության հետևից չի հասցնում եւ որոշ առումով տպավորությունները դեռ դրսում են նախորդ միջավայրում։ Այս իմաստով կարևոր է, մինչև աղոթք, մինչև ընդհանրական ժամակարգություն, մինչև պատարագ, ներքին պատրաստությունը։ Պատահական չէ, որ այո, ժամերգության գալու մի տեսակ պայմանը կա, որ ովքեր որ հաղորդություն պիտի ստանան, ովքեր պատարագին պիտի ամբողջությամբ մասնակից լինեն խորհրդի, ճիշտ է, որ ժամերգությունից կան այդ մի տեսակ մկանները տակացնելու, հա, հոգևոր, և աստիճանաբար մտնելու այդ ներքին համաչափության մեջ։ Ես հիշում եմ մեր ուսուցիչներից մեկը, հոգևոր Սահակ Սրբազանն էր, կարծեմ, որ մի անգամ համեմատությունն արեց, որ տիեզերքի շնչառությունը կա համաչափությունը, և մենք աստիճանաբար, երբ մտնում ենք այդ աղոթական վիճակի մեջ և Աստծո հետ հարաբերության մեջ, կամաց-կամաց այդ համաչափությունն ենք զգում և մենք համաքայլ ենք լինում, հա, ռեզոնանսի էֆեկտն է լինում, և մենք դրա մեջ կարողանում ենք նաև այդ մեծ քայլքի հետ գնալ։ Սուրբ հաղորդության պատրաստության լրջության համար, այո, կարևոր է մինչև պատարագ և պատարագից հետո նաև զգաստությունը պահել աղոթքի, ավետարանի ընթերցանության, մարդկանց հետ շփման մեջ, այո, հանկարծ այդ միտքը, չգիտեմ, ամբողջությամբ չդառնալու, չտալու այն բաների, որոնք հետո չեն թողնելու, որ վերադառնաս այն միջավայր, որտեղ ավելի այդ պահին պետք է որ լինես։ Ինչպես քնության պատրաստվողը, ինչքան էլ հիմա տարվա ընթացքում սովորել է, չգիտեմ, այդ պահին ինքը պիտի պատրաստվի, այլապես իր հոգեբանական վիճակն անգամ թույլ չի տա, որ իր իմացած գիտելիքն անգամ մատուցի։ Բայց պատրաստությունը ներսի և հոգեբանորեն, և մարմնական իմաստով, և հոգևոր իմաստով իրեն տրամադրելու կարգի մեջ է, որը, այո, դառնում է գագաթնակետ արդեն պատարագի ժամանակվա իր աղոթական կենցաղավարությամբ, դիրքով։ Մարիամն է Արսնում, Գաբրելյան, Տերհայր ջան, եթե աշխատանքի բերումով պատարագի ժամանակ հաղորդություն է ստանում, բայց դուրս է գալիս, մինչ ավարտը հնարավոր չի լինում մնալ, դա հնարավոր է սխալ համարվի։ Կարծում եմ պատարագի հետ նախապես արժե սա խոսել, որովհետև սա կարող է նաև ավելորդ անկարգության տեղիք տալ։ Գիտեք, որ ժողովրդից շատերը, երբ տեղյակ չեն, հիմնական կարծում են, որ հա, ավարտվեց եւ միանգամից դուրս են գալիս, բայց իր ասածն այս դեպքում, եթե բացառության պես դիտարկենք, պետք է, այո, տեղյակ լինել եւ նաեւ, եթե իհարկե պետք է, նաեւ ուրիշներին լուր տալ, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ կարելի է այդպես անել բոլորի։ Եվ շատերի մոտ այդ կա, այդ կենցաղավորությունը շատ, չգիտեմ, այլ համայնքներում, որտեղ ավանդության արդյունք է, սովորության արդյունք է, հաղորդվելու դուրս են եկել, բայց գիտենք այրերից մեկնությունների մեջ, նաև հորդորների ճառերի մեջ, որ ասում են մինիմ համվեք Ուդային, որը հաղորդության վերջին ընթրիքի սեղանից դուրս եկավ, հա, այլ սպասեք պատրաքի ավարտին, որպեսզի վերջին օրդնություն լինի, ավետարանը համբուրեք, միասնական լինի, ինչ որ անում ենք, ինչպես ընթրիքը, ինչպես սիրո ճաշը, այսինքն այն, ինչ որ մենք անում ենք միասնաբար, մինչև վերջել միասնաբար մենք։ Այլ հարցը, ես կարծում եմ, որ եթե հոգեհանգստյան կարգ կա, որը մենք հիմա միացրել ենք հաճախ պատարագին, և դրանով, այո, առանց այն էլ երկարող շատերի համար երկար թվացող պատարագն ավելի երկարում, որովին այլ արարողությունը պատմում հոգեհանգիստը, կարծում եմ այդ շրջանում կարելի է այս իմաստով։ Բայց նա, որ հոգեհանգստյան կարգի հետ կապված այլ հարցումներ դերևս կարելի է մի օր առանձին նաև հոգեհանգստյան կարգին հաղորդում նվիրել, կարծում եմ, որ նա պիտի առանձին լինի, առանձին մնա, որպեսզի չխառնվի պատարագին, և այո, երբեմն նաև մարդկանց մոտ անհարկի դժգոհությունների տեղի տա։ Օֆելյանը Եղոյան հարցնում, օրհնեցեք Տերայ ջան, ճիշտ է, որ չի կարելի 24 ժամվանից շուտ հաղորդություն ստանալ,
Այսինքն տոներին պատահում է նման հնարավորություն է ընձեռվում։ Սա երևի զատկի սուրձրնդի մասին է խոսքը։ Նայք մենք ճրագալույցի պատարագներին հաղորդություն ենք ստանում եւ հաջորդ օրը եւս պատարագ է առավոտյան եւ մենք հաղորդություն ենք ստանում։ Արդեն դրանով դուրս է գալիս, որ 24 ժամի այս ժամվա այս սկզբունքը դուրս է գալիս, չի փա։ Այլ հարց է, որ նայեք նպատակն ինչ է, որ ես օրինակը բերեմ, մենք ուսանող ենք եւ հիշում եմ գնացինք ապարանի կողմերը, որտեղ պատարագին առավոտ շուտ եղանք եւ հաղորդություն առանք։ Եվ նաև ուխտի պատարակ էր հարակից գյուղում, եւ մենք երկու հոգով նորից գրանցինք այդ պատարակի եւ ելի հաղորդություն ստացանք։ Այս իմաստով կարծում եմ, որ ճիշտ չէ, հա, նույն օրվա մեջ երկու հաղորդություն ստանալ։ Բայց եթե դիտարկենք ճրակալույցի պատարակ եւ հաջորդ օրվա պատարակ, սա արդեն ոչ տարբեր օրեր են նաեւ դիտարկում, եւ կարծում եմ այդ 24 ժամվա այն ընկալումը, որ չարժե նույն օրվա մեջ երկու ստանալ, չի վերաբերում ճրակալույցի եւ սուբտենդիան կամ հարության պատարակների։ Տերա ջան, Իզաբելա Արությունովա ռուսերեն է հարց տվել, ես փորձեմ թարգմանել հայերեն։ Տարին քանի անգամ եւ ինչ օրերին կարելի է փոխանցել այն թղթերը, որտեղ գրված է ննջեցյալի համար աղոթ կանոնները ննջեցյալների։ Ընդհանրապես մերելոց պատարակները, որոնք տաղավար տոների հաջորդ օրերին լինում են, բնականաբար բոլոր ննջեցյալների հիշատակման օրերն են։ Եվ այդինք օրերը վստահաբար կարելի է տալ ննջեցյալների անունը։ Նրանք, ովքեր նորոգ ննջեցյալ ունեն, որոնց 40-ը դեռ չի լրացել, ցանկալի է, որ մինչև 45 բոլոր պատարակներին իրենց ննջեցյալի անունը տան, որպեսզի հիշվի այն համայնքում, որտեղ իրենք ծառայում են, եւ այդ 40 օրվա ընթացքում մի տեսակ եւ ինքը եւ իր հարազատները եւ նաեւ իր միջոցով ողջորականը հաճախ հիշեն իրենց աղոթքներում ննջեցյալի։ Սա անգամ կարող է վերաբերել դեր տարին չլացած, հա, ննջեցյալին, որ եւ այդ աղոթքն է մխիթարություն եւ սփոփանք հարազատների համար, ովքեր ներկա են լինում։ Եվ նաեւ հոգու համար եւս իհարկե մենք խոսում ենք միայն վերջում մկրտված մարդկանց մասին եւ իրենց ներելի այն մեղքերի մասին, որոնց համար չեն հասցրել զղջալ, ապաշխարել, թողություն ստանալ, եւ բազմաթիվ վկայություններ ունենք, որ այդ աղոթքները պետք են, անհրաժեշտ են ննջեցյալների համար, որտեղ մենք ի վերջո նաեւ սիրո արտահայտություն ենք դրանով դրսեւորում։ Օրերի քանակի թվերի թվական, այսպես թվերի իմաստով, այդպես հստակ կանոնակարգում որևէ չունենք, որովհետև ցանկացած պատարագին մենք հիշում ենք բոլոր ննջեցյալներին ծածուկ աղոթքների մեջ անգամ։ Հա, որևէ մեկը, եթե որևէ մեկի անունն էլ տված չլինի, որ մենք հատուկ հիշելու լինենք, պատարագի ընթացքում մենք հիշում ենք ննջեցյալներին։ Եվ նրանց, ովքեր եկեղեցիներ են, եկեղեցին են կառուցել, ովքեր պատխաբերում իրենց պտուղը ընծաներն են բերում եկեղեցուն, եւ ուխտավորներին, եւ պատարակը մատուցող հոգեվոր դասին, հա, դպիժներին, սարկավակներին, եւ ամբողջ ժողովրդին ներկա, եւ նաեւ ննջեցիալներին, եւ անգամ սուրբերին, որոնց հիշատակություններից շատերի բարձրաձայնումը լսում ենք, բայց որոնց մի մասը նաեւ մենք ծածկաբար ասում ենք նախահայրերի մասին սկսած, մարգարեների մասին այսպես։ Իսկին եկեղեցու ամեն մի պատարակ ամբողջական եկեղեցուն է վերաբերում մեզ ողջերիս, որ կոչվում ենք զինվորիալ պատերազմող եկեղեցի, նրանց, ովքեր եկեղեցու մեջ լինելով, այսինքն Քրիստոսին հավատալով են ննջել, հաղթանակած եկեղեցու մաս կազմելու, հատկապես սուրբերին նկատում ենք նաև իրենց հիշատակությունն ենք անում, եւ անգամ հրեշտակներին ենք մենք պատարակի մեջ հիշատակում, որ Աստված ուղարկի իրենց, հատկապես սուրբ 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 երբ պիտի երկվի, մենք այս հիշատակությունն անում ենք, կամ ավետարանի այդ վերաբերումից առաջ գեղեցիկ ծածուկ աղոթք կա, որ ասում ենք, այո, որ քո հրեշտակած դասերը եւս կան եւ մասնակցեն պատարագին։ Ասածս այն է, որ բոլոր պատարագներին էլ հոգեհանգստյան աղոթ կարվում է, բայց հատուկ հիշատակության համար վերևում հիշած դաս տարբերակ։ Գևորգ Մանոկյանն է հարցնում. Ինչ կասեք այն պարագայի մասին, երբ քահանան ինքը ծխողը եւ ծխում է պատարագից առաջ եւ կամ սուրճ խմում, իր պարագային համարվում է, որ ինքը պատրաստված չէ պատարագին։ Կարծում եմ լավ է, որ այդ հարցադրումը տալ քահանային, եւ նաեւ գիտեք,
հիմա հաճախ է պատահում, որ որևէ հոգևորականի հարցման մյուս հոգևորականի սխալ կամ ճիշտ թվացող հարցբաները։ Դեպքեր կա, երբ մենք մարդու սխալ թվացող կամ հենց սխալը կարող ենք տեսնել եւ առաջին հարվածը միանգամից հա քննադատության կամ դատելու իմաստով տանք եւ ցանկալի է մարդուն հարցնել։ Որտեւ մենք չենք կարող բոլորի պատասխանատուն լինել այն իմաստով, երբ ներքին, հատկապես մարդիկ, ովքեր գիտակ են հոգևոր կյանքի կանոններին, որևէ բան անում են գիտակցաբար, գուցե դրա հիմնավորումն ունեն, գուցե չունեն, ճիշտ է, որ իրենց հարցնեն։ Նորից ինքն է հարցնում Գևորգ Մանուկյանը, եկեղեցու հայրերից չգիտեմ ով, բայց ասել է, որ եթե պատարագի ես գնում, ապա պիտի հաղորդություն ստանաս եւ հետեւաբար պիտի նախապես պատրաստված լինես։ Այսինքն եթե պատարագի ես գնում, պետք է ոնց որ պարտադրված հաղորդություն ստանաս նման բան կա։ Նայեք, եթե այդպես լինի, մենք ապաշխարության անգամ ապաշխարողների 3-4 տեսակներ ունենք, որ մեր կանոնների մեջ հիշատակվում, որոնք հաղորդություն չեն ստանում։ Հա, եւ հետեւաբար մենք գումարած այդ մարդիկ դառնում եկեղեցու համայնքի այդտեղ հավաքված ժողովրդի ավելի մեծ տոկոսն են կազմում, որ արտահայտում է այդպես գավիթների մեծ լինելով եւ տուն եկեղեցիների ավելի փոքր լինելով։ Հետևաբար բոլորը պատրաստ պիտի լինեն հնարավորինս իրենց պատրաստության չափանիշների մեջ։ Ավելին, եթե պատարակել չկա, դա չի նշանակում, որ մենք հոգևորաբար պատրաստ չպիտի լինենք, որովհետև մենք քրիստոնյա չենք միայն եկեղեցում։ Հա, մենք ամենուր քրիստոնյա պիտի լինենք։ Հետևաբար պատարակը իր ձևի մեջ հանդիպումն է, հաշտությունն է, հարսանիքն է, հա, որին մենք գնում ենք, գառան հարսանիքն է։ Եվ այո, պատրաստություն պիտի լինի հարսանիքին մասնակցելու այն իմաստով, ինչ որ առակն էի ասում։ Հիշում եք, որ եթե ճիշտ զգեստ չկա, հրավիրող տանտերը կարող է ասել, հա, դուրս պիտի գաս։ Հետևաբար հոգևոր ներքին պատրաստությունը, որը զղջման պատրաստությունը, բոլորը պիտի ունենանք անկախ նրանից, մենք հաղորդություն պիտի ստանանք, թե ոչ։ Որտեվ այո, այժմվա հատկապես հավատացյալների մեջ տարածված չափանիշներով կարող է մարդը թվալ պատրաստ, բայց իր հոգևոր հայրը տեսնի հենց միայն թեկուս հպարտությունը իր մեջ, ուրիշներին վերևից նայելու հակումը, եւ ասի, չէ, դու հաղորդություն չի մի ստացի, հա, դու ապաշխարության կարգի մեջ եղիր։ Եվ հակառակը մեկը, որ այո, հենց թվա թե պատրաստ չէ, լրիվ, չգիտեմ, նոր մեղքից դուրս եկած կամ մեղքի մեջ անգամ վիճակում եւ խոստովանել է արդեն, եւ քահանային թվում է, թե ինքը թվում է, թե քահանան պիտի երկար մեծ լուրջ ապաշխարության շրջան տազերկելով հաղորդությունից, բայց ազգելով նրան կաց հիվանդ տկար վիճակ, եւ քահանան հենց այդ օրն ասի՝ դու մոտեցիր եւ հաղորդություն ստացիր։ Այսինքն շատ տարբեր են պատրաստվելու այժմվան ընկալումները, որովհետեւ հավատացյալների շատերը գրքերի մի մաս կարդացած լինելով, որոշ բաները շեշտադրելով ավելի հաճախ կարող են իրենց չափորոշիչների մեջ անգամ հաղորդության պատրաստության բոլորին այլ բևեռումների մեջ գնալ, թեկուզ մոռանալով ամենապարզ ու կարևոր բանը՝ եղբոր նկատմամբ սերը, միմյանց ներել, ենթադրենք։ Ամեն ինչ պատրաստ են, մի տեսակ կետարկետ թվում է բոլոր դրվածը, հա, այսպես լրացված են այդ պայմանները, բայց ամենակարևոր պայմանը՝ եղբորս ներել եմ, թե ոչ։ Ինչպես անցած անգամ ենք ասում, այդ հաղորդություն ստանալու շարքի մեջ ես ինձ ինչպես կզգամ, ինչպես կպահեմ, դիմացինիս կամ հետևինիս քննադատելով կամ բամբասելով կամ քմծից ավելով կամ վերևից նայելով, այսպես չգիտեմ։ Սրամար շատ-շատ կարևոր է ներքին հոգևոր սիրո սկզբունքը պահելը եւ հոգևոր հայր ունենալը։ Դեր այլ, իսկ ապաշխարության վերաբերյալ բավական է ընդհանուր խոստովանության մասնակցել, թե պետք է պարտադիր գնալ անատական խոստովանության, եւ որ պատրաստ։ Նայեք, հիմա մենք պետք է ռեալ նայենք այսօրվա իրավիճակին, որ բոլորն ի վիճակի չեն խոստովանա հայրերի մոտ գնալ, եւ ես դեպքեր գիտեմ, եւ մարդիկ անգամ մի քանի փորձերից հետո նոր կարողանում են տեսնել հոգևորականին կամ չեն կարողանում, որտեղ հոգևորականների շատերը իրոք բեռնված են իրենց ծանրաբեռնությունն այնքան է, որ ֆիզիկապես հաջող ժամանակ չի լինի։ Եվ սա է նաև պայմանը եղել ըստ իս, որ մենք ունենք ընդհանրական խոստովանության այն տեքստը, տարբերակը, որը խմբագրել է Սուրբ Գրիգոր Տաթևացին եւ իր անունով է հայտնի եկեղեցու մեջ,
որտեղ թվարկվում են բոլոր այս մեղքերը։ Ես խորհուրդ կտամ հատկապես կարապետ եպիսկոպոս Պալատինեցի այ հեղինակը, որ կա հայ եկեղեցու եպիսկոպոս արքեպիսկոպոսներից, որ գրել է հուշող, հա, այդպես ձեռնարկ, կարող եմ ասել, հոգևորականներեմ, շատ կարճ բան է, շատ համառոտ, բայց հուշող, շատ օգտակար խրատներով, հորդորներով, ինչպես խոստովանության լինել։ Եվ սրա մեջ էլ մենք կարող ենք տեսնել, որ այն մարդիկ, ովքեր դեռ այդ հոգևոր պատրաստության շրջանը պիտի անցնեն, կարող է մկրտության անգամ հոգևոր հորը ճանաչեն, չէ՞։ Քահանան արդեն իրենց եկեղեցու քահանան, ծուխի քահանան, արդեն ինքնաբերաբար իրենց հոգևոր հայրն է։ Գոնե եթե խոստովանության դեռ չեն հասունացել, երբեմն հոգևոր զրույցների լինեն, այսպես թե այնպես հոգևորականների մեծ մասն արդեն քարոզներ անում են իրենց մոտ, եւ այդ քարոզները լավ առիթ են դրանից հետո թեկուզ առանձին խոսելու եւ ի վերջո հասունանալու, օրինակ խոստովանահայր դարձնելու, ունենալու իրենց։ Բայց եթե ֆիզիկապես անգամ հնարավոր չէ, եւ ռեալ նայենք, եթե այո, այդ մեծ թիվ է մարդկանց եւ հոգեորականները քիչ եւ չեն հասցնում կամ հնարավոր չէ այդ տարբերակը, ուրեմն իհարկե ընդհանրական խոստովանությամբ մենք տնելով այսօր աչք մեր մեղքերը ներում ենք ունենում, եթե զղջումը սիրտը ճիշտ է։ Եվ Աստվածը ի վերջո ներողն անգամ ընդհանրական կամ անհատական խոստովանության դեպքում մենք խոստովանում ենք Աստծուն և խոստովանահայրը, ի վերջո այդ իշխանությունը փոխանցում է, որովհետև պատահական չէ, նաև Սուրբ Խորանի դիմաց խոստովանություն անելը, անգամ եթե ավանդատանն այնտեղ էլ մենք միշտ ունեցել ենք փոքր խորաններ հենց այս նպատակով, նաև որև փոքր կամ մեծ տոներին այնտեղ միշտ այդ Սուրբի անունով, որը ոչված է խորան, այնտեղ պատարակ է եղել, եւ նաեւ առանձին զրույցների ու առանձին խոստովանությունների համար, որպեսզի այդ խորանի դիմաց արվի, որովհետեւ խորանի վրա բազմող Աստծուն ենք մենք խոստովանում, դրա համար հաճախ հոգեորականները մի քիչ ավելի աչ են կանգնում, երբեմն ցույց տալու, որ մեր ուղակի խոստովանությունը Աստծուն է։ Շնորհակալություն Տեր ջան, Ռուսլան Մանուկյանն է արս տալիս։ Ինչով կարող ես հաստատ համոզված լինել Սուրբ Հաղորդությունը ճիշտ պահել, ինչ պետք է չանել, որ չարիք չդառնա, այսինքն երևի հարցը նա է, ինչպես այդ ազատվել այդ երկրությունից, որ չգիտես ինչպես մոտենաս, էլի արժան անարժան ունես մոտենաս։ Մենք գիտենալը մեր մտքի հետ ենք կապում, չէ՞, ուղղակի գիտելիքային ենք ալման հետ ենք կապում, բայց Սուրբ Հաղորդությունը խորհուրդ է, հոգևոր բան, և ամբողջությամբ այդ գիտելիքային մաղով անցկացնելու փորձը անհաջող է լինելու, հաջողությամբ չի պսակվելու, և այս դեպքում ուղղակի պարզ աղոթքին հենվել, աստուածառ զղջացող սիրտ ունենալ, խոնարհությունն ունենալ և գնալ, թե չէ 100% որ համոզվածությունն ունենանք այդպես է, թե այդպես չէ, դա ունենում են այն հոգևոր սուրբերը, ովքեր արդեն հոգու աչքերը բաց է եւ աստծո այդ հաղորդության բրովին այլ ֆորմատի մեջ են եւ կարող են անգամ ուրիշների այն հոգիների զանազանության շնորհեր կոչվում մեղքերը տեսնելով մարդկանց մի տեսակ հոգեոր փարոս լինել, աստծո խոսքով ուղղորդել եւ վերքի վրա ճիշտ սպեղանի դնել։ Այն բոլոր հավատացյալներս եւ հոգեորականներս, ովքեր այդ սրբության աստիճան բնականաբար չենք հասել եւ տկար ենք, պետք է վստահենք աստծո շնորին եւ չփորձենք միայն գիտելիքով, մտքով, ուղեղով չափել, քննել, տեսնել, այո, արժանի ենք թե ոչ, բոլոր այդ չափանիշները լրացրել ենք թե ոչ, այլ վստահել աստծո շնորին, ինչպես զավակն է գնում մորը գրկելու, անգամ մոր նկատմամբ մեղք գործած լինելով։ Այս հոր առաջ, ծնողի առաջ գնացող երեխայի պարզությամբ, վստահությամբ, ներքին այդ ջերմությամբ։ Դրեջան, դուք շատ լավ նշեցիք այս վերջի խոսքերը, որ ինչպես երեխան իր մորն է մոտենում, այնպես էլ մենք ոնց որ տիրոջն ենք մոտենում Սուրբ Հաղորդության պարագային։ Այդ դեպքում մի հարց է ծագում, որ մենք մոտենում ենք հաղորդություն ճաշակել, քանան ասում է սա եղիցի քեզի քաղություն եւ իթողություն մեղած, բայց մեկ ուրիշտեղ ասում է սա է կյանք, հույս, հարություն, քաղություն եւ թողություն մեղած, այսինքն ինչու է այս դեպքում մենակ մի կողմը նշվում, որ դա մեղքերի թողության եւ քաղության համար է, բայց չի նշում մյուս բանը, թե կարող եք սա բացատրել։ Նայեք,
Պատարագի ժամանակ մենք ամբողջական խորհուրդն ենք ցույց տալիս ինչ է։ Եվ այս պահին հավատացյալի մոտենալու հաշտության այդ դրվագ կարևոր է մեղքերի քավության եւ թողության համար, եթե ուզում եք ավելի այսպես երկու կարևոր կետը շեշտադրեմ, երկու բան է նաեւ մեր ծածուկ աղոթների մեջ կա. մեղքերի քավության եւ թողության համարը, եւ երկրորդը Սուրբ Հոգու ընդունելության համար։ Օնակ սա ինչու՞ չի հասկանում։ Որովհետև նայեք, փող կապակցված է, եւ մենք ինչպես որ բոլոր դեպքերում, հա, այն օրինակն է ցույց տալիս, տրվում ամբողջական, հա, ինչ է սա, ինչ է իրենից ենթադրում, եւ այդ դեպքում նաեւ պարզ տեխնիկական պատճառով, հա, պատկերացրեք ամեն մի հավատացյալին, որ մոտենում են այդ ամբողջ տեքստը ասվի, հա, մենք ավելի մանրախնդրության բանի մեջ կընկնենք, տարակերություն առած կլինենք, որովհետև ասում ենք, որ սա է կյանքը, հույսը, քավությունը, թողությունը, հա, երկյուղացությամբ եկեք, ասացեք մեղա Աստուծո, հավատում ենք Հայր Աստծուն իբրև ճշմարիտ Աստված, չէ՞, հավատում ենք Որդի Աստծուն իբրև ճշմարիտ Աստված, հավատում ենք Սուրբ Հոգուն իբրև ճշմարիտ Աստված, եւ շարունակությունը, որ սարկավակն ասում է, ասացեք սա, որ սա է կենթանի եւ կենթանարար մարմին եւ արյունը մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի, որ լինում է մեր մեղքերի քավության եւ թողության համար, խոստովանում եւ հավատում ենք։ Այսինքն հիմա այդ նույն կերպ պիտի մտածենք, որ ամեն մի մոտեցողը սա պիտի ասի։ Բայց ճիշտ չի, որ ամեն մեկը մոտենա ու հենց քանայ առաջ այսպես բոլորն ասի, տեսակ դավանական խոստովանություն եւ զղջում եւ նոր, եւ սա կարճ, այսինքն որ մարդը արդեն գալուց սա ասում է, լսում է, որ պետք է ասի, հորդորում է սարկավագը, որ ինքը սա ասի։ Նույն կերպ քահանան ընդհանուր կերպով ներկայացնում է ինչը, եւ այո, տալով ասում է, սա մեղքերի քավության եւ թողության համար է, որովհետեւ մնացած ծեր ասած շեշտած բաները հետեւանքն են նաեւ սրա։ Որտեղ եթե մեղքերի քավություն եւ թողություն չլինի, Սուրբ Հոգու ընդունելություն չի լինի։ Որտեղ Սուրբ Հոգին կեղտոտ տեղ չի գա, պիտի մաքրվի, հարթ, հա, այն սրբվի այդ հոգեոր անոթը, որպեսզի հոգին այդ տեղ հանգչի։ Եվ այո, դրա հետևանք է նաեւ կյանքը ունենալը, հետո հարություն արժանանալը, կյանքի հարություն արժանանալը։ Ճիշտ նա ասել էր, ուզում է հաջորդ հարցը տալ, թե ինչն է հավորության այդ արդյունքը, բայց հենց նոր ասացիք, միգուցե ավելացնելու բան կլինի, թե ինչ արդյունք է մարստանում հավորությունը ճաշակելիս։ Ինչպես ասացի, եթե մենք Աստծո հետ միանում ենք, եւ եթե միանում ենք, եթե այդ ներքին մաքրության, ազնվության, անկեղծ զրույցի, անգամ լացի աստիճան, այդ ապաշխարության ապրումով ենք մոտենում, այո, Աստված մեր ներսում բնակում եւ մաքրում է։ Այս պատահական չէ, այդ վկայությունները շատ աղոթող հայրերի, որ ասում է, մյուսը որ այդ հոգիները տեսնելու շնորն ուներ, տեսնում է, թե ինչպես աղոթելիս ոչ ելնում այս մարդուց դեպի երկինք, հա, եւ ձերքերից եւ բերանից մի տեսակ ցույց տալով, որ հոգու բնակարան է այս մարդը։ Այս ընկալմամբ ի վերջո հետևանքը նախ եւ առաջ այդ ընթացքում վաստակած, ասեմ, թե ընթացքում ախտոտությունները, որ կան հոգևոր, մարմնավոր, մտավոր, սատանայի այդ բոլոր նետերը, այդ թունավոր վարակները, վիրուսները ամբողջությամբ վերացնելու եւ կատարյալ սրբության վիճակի վերադարձնելու հետևանք է այս ամեն, հա, իբրև հետևանք Սուրբ Հաղորդության, Աստծո հետ միության, բոլորի հետ, բոլոր հաղորդվողների եւ տիեզերական եկեղեցու, հա, քրիստոնեական հանրության մեջ վերադարձնը, որովհետեւ ամեն մի մեղք, պատկերացրեք, տապան, եւ մենք այդ տապանից, փրկության տապանից ինքնակամ նետվում ենք մեղքի օվկիանոս, եւ ապաշխարությունը այդ մեր տապանից, եկեղեցու նավից նետված փրկողակն է, վերադարձնը դեպի տապան, իսկ այն հետեւանքն է վերադարձը դեպի այդ փրկության նավակը, որի մեջ Քրիստոս է։ Եվ այս ամենի մեջ հոգևոր ներքին նաև աճը, որովհետև թվում է, թե ամեն անգամ նույն բանն է արվում, բայց մենք նույնը չենք, ինչպես հայտնի այդ հունական փիլիսոփայության Հերակլիտյան խոսքը կար, հա, որ նույն մարդը երկու անգամ չի մտնում նույն գետը, որովհետև գետն էլ է տարբեր, ինքն էլ է տարբեր, արդեն փոխվում է մարդը։ Հետևաբար ինչքան էլ թվում է նույն հոգևոր գետն է, որի մեջ մտնում ենք, մենք ենք տարբեր արդեն, որտեղ մենք աճում ենք, մենք նույնը չենք մնում, եւ սրա մեջ մենք նաեւ հոգևոր, այո, եթե այդ ճիշտ ապրումով մոտենանք,
պրոգրես պիտի լինի, աճ պիտի լինի, ինչպես ծառն է աճում։ Դրա ջան, մեր 40 րոպեն անցել է, եթե հնարավոր է ես այս վերջին հարցերը տամ, որ մնացել է, Ես պատասխանեք։ կուրտեմ ավելի համարոտ։ Ահա, Գևորգ Մանուկյանն է հարցել, սա հաղորդյանը չի վերաբերում, պարզապես իր գրած հարցը կարդամ, որ անպատասխան չմնանա։ Ինչ է իրականում արհեստական բանականությունը, ինչ կապ կա աստվածաշնչյան գազանի եւ այժմյան ինտերնետային պահոց գազանի։ Գիտեք, մարդկային միտքը միշտ առարչականության շարունակությունը ունի, որովհետև ի վերջո մենք աստծո պատկերով եւ նմանությամբ ենք մեր անմահ հոգով, չէ՞, եւ այդ առարչականության այն ինչ որ աստված իբրև արարիչ ստեղծող կա, մենք էլ այդ նմանությունը ինչ որ չափ արտահայտում ենք։ Եվ այլ բան է աստված ճանաչողության արդյունքում շարունակել առարչությունը, այլ բան է աստծո դեմ դուրս գալու ճանապարհի մեջ արդեն այս մեր առարչական մտածողությունը օգտագործել, իբրև ըմբոստություն, այնինչ որ արեց առաջին հրեշտակը։ Եվ այս դեպքում մենք կարող ենք ասել, որ ի վերջո ամենափոքր հարցելու մեր արհեստական բանականությունը կարշ, որը վնասակար չէր լինի, եթե աստիճանաբար չօգտագործվեր եւ ձեր ասած գազանի մտածողության չափանիշի մեջ այն համաշխարային կոնտրոլի վերահսկողության գործիքը դառնար։ Հետևաբար մենք կարող ենք կրկին ցանկացած բանի հետ համեմատություն անելու պես ասել, որ մարդկային միտքը այդ առարչականությունը կարող է գործադրել ի բարին եւ ի չար։ Եվ տեսեք, անգամ մարդկանց մեծ մասին դա գրավում է այն բարի գեղեցիկ ապահով խոստումներով, որը մարդու ձգտում է ունենալ, հա, որ այդ վերահսկողության արդյունքում կվերանան չարիքները, իրենց ասելով, որի մեջ մտնում են հանցագործություն, չգիտեմ, եւ շատ հետաքրքիր նաեւ մարդկանց էմոցիոնալ դաշտի վրա ազդելով, տանում է իրենց հետևից հաճախ խորքը, այդպես էլ ցույց չտալով։ Այո, դա մկան թակարդի պես է։ Եվ հետեւաբար այն մարդիկ, անգամ նրանք, ովքեր զբաղվում են արհեստական բանականության խնդրով, ուսումնասիրողները, իրենց մոտ էլ միանշանակ չէ ապրումը, հա, թե ինչ կարող է լինել, որովհետև եւ դրա մեջ գեղեցիկ բան կարող է լինել եւ կարող է, այո, լրիվ որովին այլ պատուհաս դառնալ։ Դեոբար միանշանակ էստիս պատասխան տալ չարժե, այժմվա մենք այսօրվա աշխարի տենդենցի մեջ կարող ենք ասել, որ քանի որ աշխարը անաստվածանում է, հեթանոսանում է եւ ավելի դիվական բաների տեղիք է տալիս, եւ կարող է, այո, լուրջ խնդիր ունենալ եւ սա վերածվել նաեւ այդ համաշխարային գազանի, որը նաեւ այդ կոմպյուտերային մեծ ուղեղի անվանումն էր, մեզ վրա իբրև նորովի բանտարկության տեսակ եւ դառնալ նոր չարիք, նոր, գիտեմ, մարդկային դժբախտության առիթ։ Շնորհակալություն դրեր։ Վահագն Քոչինյանն է արս տալիս, մեջբերում է կատարում Ավետարանից, եւ երբ թագավորը ներս մտավ հրավիրվածներին նայելու, այնտեղ տեսավ մի մարդու, որ հարսանեկի զգես չէր հագել, ու նրան ասաց. «Ընկեր, որ հարսանեկի զգես չունեիր, ինչպես այստեղ մտար»։ Եվ նա պատասխանեց. «Այն ժամանակ թագավորը ծառաներին ասաց. Կապեցեք նրա ոտքերն ու ձեռքերը եւ դուրս հանեցեք նրան արտաքին խավար, այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտում»։ Մաթեոսի Ավետարանից այս հայտվածը կմեկնեք։ Առաջին հերթին մենք պետք է դիտարկենք, սա Քրիստոսի կանչին համարժեք, որ ի վերջո Քրիստոս բոլորին կանչեց։ Եվ այս կանչը արդեն պիտի լրջացներ, եւ այնպես ինչպես հիմա է, որ շատերը չլրջանալով եկեղեցի կարող են գալ ամենատարբեր կերպերի մեջ, հաճախ անտեսելով հրավիրողի ներքին կարգու կանոնը, իսկ բոլորն էլ գիտեին հարսանիք ինչպես պիտի գնան, եւ հետեւաբար երկնային հարսանիքն էլ իր ձեւի մեջ իր կանոններն ունի, եւ հրավիրվածը ինքնաբերաբար սա գիտի։ Կարճ մի տեսակ հանդիմանությունն է ապաշխարության հրավերը չօգտագործելու։ Հա, այն հայտնի խոսքը կա, չէ՞, որ խոզի գլուխը տանում են խալիի վրա տանելու եւ նորից գլորվում ընկնում է ջրա կեղտափոսը։ Հա, այս նույն ընկալման մեջ, երբ տանում են այդ գորգի խալու վրա, այսպես ասեմ, եւ հրավիրում են արքայական մեծ ճաշկերույթի, եւ մարդը կրկին փորձում է այդ երկուսը համատեղել, այնպես ինչպես հիմա անում են շատ մարդիկ, որ աստծո տան ճաշկերույթին փորձում են գալ, համատեղելով իրենց կյանքը մեղավոր այն ընթացքի մեջ, որը հակառակ է այն աստծուն, այն աստծո պատվիրաններին,
որը հրավիրել է իրենց այս մեծ ճաշկերույթին։ Հետևաբար ճաշկերույթի հրավիրելու ընթացքը, իր ճաշկերույթին գալը, մինչև հեսայի ներս մտնելը կամ հարսանիք հրավիրողի ներս մտնելը, սա այն ժամանակն է, որը ստավետարանի ապաշխարության կոչի ժամանակն է, հա, ժամանակը ծախվող առնելու ժամանակն է, որպեսի մարդը կարողանա թողնել այն հինը եւ այժմ նոր բան է կանչված լինել։ Եվ եթե հնի մեջ է, ուրեմն հին մարդն է իր վրա, հին մարդն է, ինքը չի փոխել, հին մարդը հետոբար արժանի չէ այդտեղ լինելու։ Պատահական չէ, նաեւ ռոմեացիներին ուղված նամակի մեջ էր Պողոս Առաքյալը խոսում է մկրտության մասին, ասում է, չէ՞, հագակ Քրիստոսին ձեզ վրա։ Այլևս հին մարդը չէ, դուք Քրիստոսին, իբրև ձեր, եւ տեսեք, մեր պատասխանն էլ հասկերտին, երբ եղավ ավարայրից առաջ, հա, քրիստոնեությունը իբրև մաշկի գույն, երկիմ իսկ հագուստի է, մաշկն էլ հագնելու անկալում ընդկա։ Եվ այս հարցում կարող ենք ասել, որ Քրիստոսի ապաշխարության կանչը ավետարանի բարի լուրը մերժելու, գործնականորեն մերժելու մասին այդ հատվածը, որտեվ լսում է ավետարանը, բայց ապրումը չկա, գործը փոխելու, կյանքը փոխելու ապրումը չկա, եւ դրա համար դատապարտությունը, որտեվ գալուստը, երկրորդ գալուստի նաեւ ընկալումն է, որ Քրիստոս պիտի գա արդեն դատելու, մինչեւ հիմա, մինչեւ Քրիստոս երկրորդ գալուստը, մենք պիտի օգտագործենք այս ժամանակ ապաշխարության։ Անահիտ Մարգարյանն է արս տալիս, Տերեր։ Տերեր ջան, կասեք, ննջեցյալի հոգու համար բացի հոգե հանգստի կարգից էլ ի՞նչ կարելի է անել։ Նայեք, Մաշտոցը հենց մեզ տալիս է, որ մատաղի կարգը նաև ննջեցյալների համար կարող է լինել։ Երբ մենք ողորմություն ենք անում, որպեսզի նրանք, ովքեր այդ ողորմությունից նաև օգտվում են, հատկապես աղքատները, աղոթեն մեր համար, մեզ համար, եւ նաեւ մեր ննջեցյալների համար, եւ անգամ աղոթքն այդպեսին, հա, որպեսի այս մատաղի արդյունքում նաեւ ննջեցյալի հոգին խաղաղություն ունենա։ Երբեւե չպիտի շփոթվի մատաղը զոհաբերության հետ, մատաղը մեղքերի թողության եւ քավության համար արվող զոհաբերության հետ, որովհետեւ սա շատ է շահարկվում բողոքականների եւ նաեւ ավանդավորների կողմից, որ մատաղը մաքուր քրիստոնեական եւ քրիստոնեության ընթացքում ձևավորված բարեպաշտական սովորություն է, ողորմություն է աղքատներին, եւ բացի դրանից զոհողություններ կարող են լինել կարիքավոր ընտանիքներին, մանկատներին, որովե հաստատության ժողովրդի մեջ տարածված են այս կերպերը, երբ մենք ծածուկ կամ բացահայտ ողորմության կամ բարի գործերի միջոցով նաեւ առիթ ենք ստեղծում, որպեսզի մեզ եւ հատկապես մեր ննջեցյալների համար աղոթեն։ Հակոբ Քուրաջյանն է արս տալիս, դեր նշան, որ դեպքում են կարքալույծ անում։ Եկեղեցական կարքերի ունի վրա է, որովհետև կարքալույծ, որպես այդպեսին, հիմա լուծցի կարքն է, պասվում է, հոգևորականի օծումը անընջելի է լինում, բայց այլևս հոգևորական, եթե կարքալույծ հրճակվեց, այնքան ժամանակ, քանի վերականգնում չի լինում, ինքը իրավունք ունենում քահանայագործելու, որը նշանակում է մկրտություն կատարելու, պսականելու, որևէ, այսինքն խորհուրդ կատարելու, անգամ խոստովանություն վերցնելու, որովհետև խոստովանություն վերցնելու համար նաև պիտի պատարակող լինի, որպեսզի մեղքերի քավության իր բարեխոսությունն անի եւ այլն։ Հետեւաբար կարգը որպես այդպիսին եկեղեցու բարձրագույն իշխանություն, այսինքն խորհուրդն է, եպիսկոպոսած խորհուրդն է որոշում, և որոշ դեպքերում անգամ կարող է, չգիտեմ, այս կամ այն եպիսկոպոսը իր իսկ թեմում գործող քահանայի դեպքում սա կիրառել, եթե ներկայացվի ընդհանուր ժողովին եւ ինքն էլ փոխանցի ժողովի որոշում, բայց ի վերջո սա կանոնակարգված ընթաց է։ Մեր եկեղեցում շատ հաճախ կանոնագրքերի բազմաթիվ, այսպես մեկ ժողովածուի մեջ բազմաթիվ կանոնագրքերի համատեղումը հաճախ շփոթության կամ ի վերջո հստակ գոնե հստակության պահանջ է ստեղծում, որի փորձն արվեց նախորդ տարում, եւ կարծում եմ նաեւ այս ընթացքում եւս կարվի, որպեսզի եկեղեցու միասնական մեկ սահմանադրության կանոնադրության արդյունքում մաքրվեն ավելի, հա, եւ թարմացվեն այդ կանոնները հստակ դարձնելու համար, որքան ինչպես պիտի արվի։
Շնորհակալություն Տերհայր։ Ուրեմն հարց է տալիս Հերմինե Քեսաբլյանը։ Տերհայր ջան, եթե հիվանդը ծերունական սկլերոզով է հիվանդ, ոչինչ չի հիշում, երբեք չի խոստովանվել և հաղորդվել, կարելի է արդյոք հաղորդվել իրեն։ Նայեք, եթե մարդը մկրտված է, եկեղեցու զավակ է, եւ եթե երբևէ չի հաղորդվել, երբևէ չի խոստովանել, կարծում եմ միակ տարբերակ է հաղորդություն տալու, մենք ունենք նաեւ արտահայտություն վերջին թոշակ, այսինքն երբ մահամերձ եւ այլ տարբերակ գուցե չկա, այդ ժամանակ տալիս են, եթե ոչ, ապա Եվ աղոթք, բժշկության աղոթք կարող է լինել հատուկ կարգը հիվանդների, քանային կարող են հրավիրել եւ այդ ֆոնի վրա աղոթել, եթե վերականգնումը տեսանելի է, իսկ եթե չէ, բնականաբար, ինչպես ասացի, վերջին տոշակի կարգը կարող է հաղորդություն կտրել։ Դավիթ Սարգսյանն է հարցնում. Բարի երեկո բոլորիս, օրհնեցեք Տերհայր, Տերնշան. Իսկ հավատացյալը կարող է ամեն օր տանը առավոտյան արթնանալիս հրաժարիմքը, հավատամքն ու մեղաները ասել և նույնը երեկոյան օգտակար չի լինի, շնորհակալություն։ Նայք Տիգրան Խաչատրյանը եւ մենց Ռուսաստանի մեր հայոց թեմը մի շատ լավ հավելված ստեղծեցին նաեւ ինտերնետային դաշտում գործող մեր հավատացյալների համար, որ շատ հարմար էր եւ դրա մեջ են սկիզբը, որպես այդպեսին կա, որտեղ տրվում է եւ հրաժարիմքի կարգը եւ դավանությունը եւ նաեւ մեղքերի խոստովանությունը, եւ սա կործացվել է եկեղեցում։ Այլ բան է, որ մենք ի վերջո ուզենք թե չուզենք, պետք է խոստովանենք, որ դեռ իներցիայով, կենցաղի մեջ անգամ, սովետական, աթեիստական ազդեցությունն ունենք, եւ տեսեք, պարզ բան եմ ես մեջ բերում, որ նոր տարվա գիշերը մենք ավելի անկեղծ եւ մտերմորեն կարող ենք անծանոթին շնորհավորել, քան Սուրբ Ծննդյան առիթով, դրանով ցույց տալ, որ մենք դեռ իներցիայով ընտեղ ենք շատ։ Եվ սրա արդյունքն է նաև, որ ամենօրյա կենցաղավարությունը ծանոթ չէ եւ աշնանաբար է վերականգնվում, բնականաբար ցանկալի է, ոչ թե ցանկալի, այլ ճիշտ է, պարտադիր է, որ ամեն օր մարդը աղոթք անի։ Եվ նաեւ հնում հավատով խոստովանի աղոթքն անգամ 5 անգամ էին ասում, այսպես ավանդույթ կար։ Ես հիմա հորդորում եմ գոնե 1 կամ 2 անգամ, թեկուզ օրվա մեջ ասել սա, որովհետև իր մեջ բոլոր տեսակի մի տեսակ աղոթքների համախմբում ունի, և դավանական, որ խոստովանում ենք ու մենք հավատում, հա, և ապաշխարության, և գոհության, փառաբանության, և նաև բարեխոսական։ Տերերի հարց են տալիս, իսկ կարող է քանան միայնակ պատարականել։ Ես կարող եմ, որովհետև եթե որևէ մեկը չկա, ստիպված է անելու։ Ավելին ասեմ, որ այստեղ ես 1-2 այդպիսի փորձառություն ունեցա, որտեղ երջախում չլինելու, սարկավակ դպիս չլինելու պարագայում ի միայն հոգևորականը, որը պատկերացրեք, եւ երջախմբի փոխարեն կարող է երկել կամ որոշ բաները թողնել, որպեսի հավատացյալները անգամ պարզ արտասանեն կամ պատասխանը ասեն աղոթական առանց երկելու, եւ եթե սարկավակ կամ դպիս չկա, այդ երկուսը համատեղ էլ քանայական բաժնի հետ։ Ի վերջո բուն խորհուրդը կատարվում է եւ հաղորդությունը, երբ մարդը ստանում է, արդյունքը նույնն է, անգամ եթե տասնյակ սարկավակներով ու շքեղ երգչախմբերով արվել։ Իհարկե, գործում։ Իսկ ինչու ուղղափառ եկեղեցին մեզ թույլ չի տալիս հաղորդության մասնակցել։ Ինչ կճշտեք ուղափար եկեցի ասելով ում ի նկատի ունեք, որ դուք ուղափար եկեցի ավանդության, հա, եկեցի, ինչպես բյուզանդական ավանդության եկեղեցի մասին ասում եք։ Այո, ինչու եմ սա ասում դիտմամբ շեշտադրելով, որովհետև մենք երբ սկսում ենք ուրիշների լեքսիկոնով իրենց լավ կոչել, մեզ վատ, ինքնաբերաբար մենք իրենց լեզվա մտածողությամբ նաև սկսում ենք մեզ այլադավան կամ այլափառ կոչել, եթե այդպես է։ Եվ եթե միջազգային գոնը ընդհանուր տերմինն է, օրթոդոքս, որը լինի նույն ուղղափառն նշանակում, բայց գոնը իրենց ընկալմամբ չնիջ տարբերակում է, որտեղ հայ եկեղեցին ուղղափառ եկեղեցի է, անգամ ղպտիները մեզ մեղադրում են, թե ինչու իրենք ղպտի ուղղափառ եկեղեցի կոչում են իրենց, հա, հենց ուղղափառությունը շեշտելով, եւ հայ եկեղեցին ուղղափառության բառը չի շեշտադրում, չնայած
ուշ միջնադարում մենք բազմաթիվ աստվածաբան հոգևորականներ շեշտել են եւ ասում են հայ ուղղափառ եկեցի եւ կարծեմ Ներսոյան արքեպիսկոպոսը եւ նաեւ Օրմանյան պատրիարքը հա մստակ իրենց գործերի մեջ շեշտադրում են հայ ուղղափառ եկեցուն անցկերը կամ դեպքերը եթե նկատնեք բյուզանդական կամ ինչպես Մելիք Թանգյաններ ասում, հա, հունասլավոնական եկեղեցիները, այսինքն այս դեպքում կապ չունի բյուզանդական թե լատինական եկեղեցին է, որոնցից բաժանված բողոքական եկեղեցին եւ նրանցից բաժանված ավանդավորները, որոնների վերջում ընդունում են Քաղկեդոնի ժողովը, որը պատճառ եղավ քրիստոնեական եկեղեցու բաժանման։ Եվ 451 թվականին եղած ժողովի արդյունքը եղավ ավելի քաղաքական եւ այլ մտածումների արդյունքում այն նեստորականության վերադարձի վախը, մի տեսակ նաեւ կասկածը եւ ի վերջո դա այդ ժամանակ ռեալ էր եւ եղած երեք ժողովների որոշումները բավարար համարվեցին եւ չորրորդ ժողովը, որը իրենք տիեզերական կոչեցին եւ մենք մերժեցինք տիեզերական կոչեր, այն բոլոր եկեղեցիները, ովքեր ընդունեցին այդ ժողովը, իրենց հետ հաղորդութենական խզում տեղի ունեցավ։ Տեսեք 1054 թվականին նույնպես, երբ Ռոմի Պապը ուղարկում էր Գատին եւ պատգամավորներին, որոնք գալիս են Սուրբ Սոֆիա եւ պապական այդ նամակն են դնում սեղանի վրա հայտարարելով, որ այլևս բյուզանդական, հա, Կոստանդնուպոլսյան եկեղեցին զրկված է հաղորդությունից։ Հա, եւ դրանով արդեն տեղի ունենում այդ նաեւ մեծ սխիզման, մեծ ճեղքումը եւ քրիստոնեական եկեղեցին 451 թվականի այդ բաժանումից, հա, երբ արևելյան ուղափար եկեղեցիները եւ բյուզանդական կայսրության մեջ եղող եկեղեցիները նաեւ այդ կաթոլիկյան եւ հունասլավոնական եկեղեցիները բաժանվեցին 1054-ին, նրանք իրենց մեջ բաժանվեցին եւ արևմտյան լատին եկեղեցին բաժանվեց բյուզանդական եկեղեցուց եւ փոխադարձ նզովքներ ապացին։ Եվ այ եկեղեցականներն էլ եթե ձեռնադրվում են ձեռնադրության նախորդ երեկոն, որը հավատքի խոստովանության եւ Սուրբ Սեղանի մայր տաճարում իջման սեղանի առաջ հավատքի քննությունը տեղի ունենում, հստակ սահմանվում է, որ գաղափարներն են, որ աստվածաբանական եւ կամ փիլիսոփայական մտքերն ու հեղինակներն են նզովվում եւ որոնք են ընդունվում։ Եվ դրա մեջ հստակ շեշտվում են այդ Քաղկեդոնի ժողովը եւ հետեւողները, հա, եւ այդ նզովքն է կարդացվում։ Չնայած կարծեմ 1170-ականներին փոխադարձ նզովքները Կոստանդնուպոլիս եւ Ռոմը հանեցին, բայց ամեն դեպքում հաղորդութենական կապը չկա այդ եկեղեցների միջեւ, հետոբար եկեղեցի հայ եկեղեցու հաղորդութենական կապ կարող է լինել միմիայն այն եկեղեցների հետ, ովքեր դավանական մտերմությունն ունեն այս իմաստով եւ մեր Քաղկեդոնիա ժողովը մերժեցին, եւ կարծում եմ տեղյակ է այդ արևելյան հին ուղափար եկեղեցիները, որոնց շարքը հայ եկեղեցին, հպտի եկեղեցին, ասորի եկեղեցին, եթովպական եկեղեցին, հնդիկ մալաբար եկեղեցին եւ այս վերջերս եթովպական եկեղեցուց իբրև պետություն նաեւ առանձնացած Էրիթրեայի եկեղեցին։ Տերյա ջան, ասես հարց հա եւ առաքսենս պատասխանենք, ծոմապահության ժամանակ ջուր խմել կարելի՞ է։ Նայեք, պահք բառն անգամ երբ նայում ենք ծրագրերը, ընկալվել է հաճախ իբրև ծոմ։ Եվ ըստ էության կան ծոմ մի քանի տեսակներ, որտեղ կարող է միայն ջուր ընդունվել, հա, միայն հաց եւ ջուր ընդունվել, հացախ ջուր ընդունվել, կամ այսպես, հա, միայն կենտանական սնունդից հրաժարում լինի։ Հետեւաբար հնում այս ծոմ եւ պահք բառերը հաճախ նույնաժեք էին։ Այժմ ավելի ծոմը ընկալվում է ոչինչ չուտել եւ չխմել սկզբունքով, հա, եւ միայն աղու հաց ուտելը, աղու հացից պահքի սկզբունքով։ Պատարագից առաջ, եթե ի նկատի ունեք դրա պատրաստության, այո, մենք որդորում ենք, որպեսի չխմելու եւ ոչինչ չուտելու սկզբունքը լինի, եթե ֆիզիկական տկարություն կամ հիվանդության վիճակ չկա։ Եթե մարդ հայտնություն է ստանում, ինչպես համոզվի դրանք աստծուց են, այլ ոչ թե սատանայից։ Շատ կարեւոր է, որպեսի նաեւ փորձառությունը կիսվի հոգեվոր միջավայրի հոգեվորականի։
որտեղ այո, փաստ է, որ սատանան հաճախ այդ սպասումը կարող է օգտագործել, եւ ինչպես առաքյալն է զգուշացնում, կարող է լուսոր հեշտակի կերպարանքով գալ մարդը իրեն ընդունել իբրև լուսոր հեշտակ, իբրև անգամ Քրիստոս սոր հեշտակ, բայց իրականում խաբված լինել։ Եվ սրա համար շատ-շատ զգուշությամբ պիտի մոտենալ այս հարցին, եւ ինչպես անցած անգամ ենք խոսում լեզվախոսության կամ որևէ այլ շնորհի մասին, ես անգամ դեպքեր գիտեմ, երբ բժշկության շնորհ կարող է լինել, որ դիվական կարող է լինել, եւ անձամբ մարդկանց ճանաչելու արդյունքում կարող եմ ասել, որ իրենք հստակ խոսում են, որ այդ շրջանում դիվական ազդեցությամբ էր դագործվում, եւ իրականում դևի բռնածն էր, որ դևը անելով մի տեսակ տպավորություն էր ստեղծում, որ այս մարդը արեց, եւ վստահությունը մարդու նկատմամբ ավելի էր լինում, գովազդն էր ավելի լինում, եւ մարդիկ էին շատանում այդտեղ եկող։ Հետեւաբար Աստծո հակառակորդը եւս մարդկային տկարություններն օգտագործելով այն իր վաղեմի երազանքն է փորձում կատարել, որպեսզի պաշտվի, հա, եւ այն մարդը, որի միակ պաշտամունքը Աստծուն պիտի լիներ, հաճախ կարողանա ակամա թե խաբված լինելու արդյունքում պաշտել դիվական զորության։ Սրա համար շատ կարեւոր է ծանոթ լինել Սուրբ Հայրերի ամբողջ գոնե փորձառությանը, հասկանալու, որ չպիտի վազել հրաշքների, տեսիլքների հետևից։ Ես հիշում եմ այդպիսի դեպք, երբ ասում են, պատմում են, որ այս մարդը սա է կարողանում, նա է կարողանում անել, եւ ասում է, չէ, իմ ամենակարողացածն այն է, որ ես փորձեմ Աստծո ասածը անել։ Ամենամեծ հրաշքը սա կլինի, որ մենք կարողանանք Աստծուն գործել։ Եվ ինչպես կարծեմ հիշել եմ, երբ ասում է Երանի նրան, որ իր մեղքերն է տեսնում եւ ոչ թե հրեշտակների կամ այսպես տեսիլքների հետևից է գնում։ Իսկ այն, ինչ որ Աստծուց է, ի վերջո աստիճանաբար Աստված էլ հստակեցնում է, եւ մենք էլ փրկության ծրագրի մեջ տեսնում ենք դերակատարումը, ինչպես եղավ երազների միջոցով, որոնց մեծ մասը, տեսեք, Սուրբ Գիրքն անգամ պնդում է մերժել, բայց երազներ կային, որոնք փրկության ճամփի մեջ կարևոր հանգրվաններ են, ինչպես Հովսեփի երազներն էին, հա, ինչպես Սուրբ Մարիամի նշանած Հովսեփի երազներ, հա, կամ մոգերի տեսած երազներ, այսինքն սրանք բոլորին այլ այդ փրկության մեջ ծրագրի մեջ եղող դեպքեր էին, եւ չպիտի շփոթել այն երազահանային մոտեցմամբ երազների կամ տեսիկների հետ, որ այս ինչ բանը եղավ, սա է նշանակում, եւ ավելորդ լաբիրինթոսների մեջ ենք։ Մի քանի հարց է մնացել, միայն Տեր Այր օրհնեցեք, ջերմ բարևներ, ի ռուսեն եք դրած թարգմանը ընթացքում հայերեն, Տեր Այր, ինչպես եք դուք աջակցում կամ քաջալերում հիվանդ մարդկանց եւ այն մարդկանց, ու մոտ բարեկամներ են մահացել, ձեր փորձառությամբ կկիսվեք։ Երբեմն ուղղակի մարդկանց կողքին լինելու պետք է գա, երբեմն առանց խոսքի ուղղակի ներկայությունը, որպեսզի մարդը ուսուսի զգա, պարզ է այսպես, եւ հոգեվոր խոսքի ֆոնի վրա մարդիկ, ովքեր այդ պահին պատրաստ չեն եւ երկար իրենց կողքը լինելու արդյունքում է, որ մարդու ականջը բաց է լինում լսելու հոգեվոր խոսք, որտեղ մենք հաճախ երում ենք հոգեվոր խոսքը կիսելու, այսպես ջանքից, ոգևորությունից, եւ հաճախ ճիշտ պահին չմատուցվելով հակառակ էֆեկտը կարող է լինել։ Եվ սրա համար շատ կարևոր է պարզ մարդու սրտակից կերպով ներկա լինել, ոգևորել, քաջալերել, եւ դրա մեջ նաեւ սեփական հավատքի, հարության նկատմամբ հույսի, Քրիստոսի հարության հավատքի այս ապրումը փոխանցել, որովհետև հաճախ մարդիկ ասում են, այս մարդը այլ կերպ, այլ ապրումով է մոտենում, եւ այդ հույսը փոխանցվում է Քրիստոսի հարության լուրը իրենց համար բոլորովին նորովի է մատուցվում։ Եվ նաև այո, հոգևորականները օգտագործում են հոգեհանգստյան, թաղման, հուղարկավորության այդ դրվագները Աստծո խոսքը փոխանցելու, հարության մասին խոսելու, մարդկանց հայացքն ավելի լուրջ այսօրվա կյանքի վրա բերելու, որ մենք չվատնենք ժամանակը, եւ օրինակ 7 նորեկի կարգի մեջ կա, կարծեմ 45-ի կարգի մեջ, որտեղ Ուգասավետանից այդ հատվածն է ասում, որ չլինի այնպես, որ ձեզ տակ ուտելու, խմելու, այ այս աշխարհի հաճույք, եւ մոռանաք, որ Քրիստոս պիտի գա։ Եվ այս հանգամանքի մեջ պետք է կարևոր կերպով այդ երկու նժարը համաչափ պահենք, որ չհուսահատվի մարդը ավելի շեշտադրման,
եւ հակառակը հույս տալու Աստծո սիրո մասին անընդհատ խոսելու արդյունքում հաճախ ինչպես խարիզմատ շարժման մեջ է դա վերածել խրախ ճանկի կազմման, հա, որ ավելի դիսկոտեկային ապրումով, թե մեր Աստվածը շատ լավն է, այսպես իմ ընկերն է եւ այլ։ Ձեռոր միշտ ապրումի մեջ նախ եւ առաջ ունեցուկ լինել։ Տեր այսպես միտք կա, եթե որ կրամոլության մեղքը քո մեջ հաղթարես, դու կարող այդ դեպքում կարողանաս հաղթարել եւ մնացած մեղքերը, դուք ինչպես եք կարծում այսպիսի հարցը։ Նայք հակասական երկու բան ասեմ։ Երբ մարմնի սանձահարում, սանձահարում են շատ մեղքեր բնականաբար, բայց Պողոս Արաքյալն էլ ասում է, որ այդ ուտելիք եւ խմելիքը որևէ կապ չունեն մեղքերի զսպման հետ, սա դնելով ավելի հոգեվոր ապրումի վրա։ Հա, երբ խոսում են այն, որ պահքե պահում չդատապարտի նրանով, չի պահում, հա, այս սկզբունքի մեջ։ Եթե որ շատ-շատ կարևոր է այդ պահքը կամ ծոմը կամ որ գրամորության դեմ պայքարը նախ եւ առաջ հոգեվորացնել, ինքը հոգեվոր պայքար է, որի հետևանքը մարմնականն է, հա, վիճակի։ Եվ եթե հոգևոր այդ պայքարը չկա, հոգևոր ապրումը չկա, միայն մարմնականը պիտի լինի, մենք այդ ուզած արդյունքը չենք ունենալու եւ կարող է հակառակ վիճակ լինել անգամ։ Հա, եւ մարդու ֆիզիկական առողջության վնասը լինել եւ այդ հոգևոր օգուտը չլինել։ Իսկ եթե հոգևոր ապրումը ճիշտ եղա, ֆիզիկական վնաս որպես այդպեսին չի լինի եւ հոգևոր ապրումը աստծո շնորհը կգործի։ Դե այդ ասած արմատախիլ արվող մեղքերը ի վերջո աստո շնորհով են առնում։ Եվ վերջին հարցը, Տերեր ջան, ասում են, որ շատ ժամանակ մտքերը գալիս չհաղորդվել, բայց միևնույն է, շատ ես ուզում հաղորդվես։ Ոնց է կարծում, պետք է հաղորդվել, երբ շատ ես ուզում, թե լսել ներքին ձայնին, որի մեջ կասկածներ են։ Կասկածներ կա։ Միանշանակ պատասխան դժվար թե ճիշտ լինի ասել, հա, որ բոլորին նույն կերպ հիմա պատասխան տրվի, բայց որպես կանոն, եթե պատրաստություն ամբողջ կար եւ հոգեվոր, մարմնավոր, մտավոր հաճախ ամբողջ շաբաթ պատրաստությունը կա, պատարագին կա, այդ վերջի պահի այդ կասկածը պետք է մի կողմ դնել եւ գնալու հաղորդություն ստանալ։ Սա էլ եմ ասում, ունիվերսալ թող չդիտվի բոլոր մարդկանց համար, բայց որպես կանոն այս վիճակը, որպեսի ավելորդ այդ մտքային գրոհի արդյունքում պարտվողականություն չլինի, որովհետև եթե ավելի ռեալ, իսկ ինչու չգնալը, երբեմն նայում ենք, որ այդ կասկածը ավելի հենց դիվական տեսակ բան է, աստծուց հրաժարվելու, աստծուց հեռանալու հաշտությունը ուշացնելու, այսպես, հա, եւ եթե լուրջ պատճառ չկա, եթե խղճի հանդիմանությունը ներսի, հա, չկա լուրջ, որտեղ հստակ ինքը գիտի ինչի համար չարժե, դեռ ինչը չի ավարտելում, չի ներելում, հետ հաշտությունը չի այդ լրիվ այլ, հա, բայց եթե այդ ամբողջն անցած է վերջի պահին է կասկած, ուրեմն ճիշտ է, որ գնալ է հաղորդություն ստանալ։ Շնորհակալություն, Տերեր ջան, այսօր ուզում ենք 40 րոպե անենք, բայց միևնույն է չստացվեց։ Եթե կարելի է ձեր օրնանքը, ուղղեք ժամանակի, ես պատրաստ եմ եւ ուղղակի կարծում եմ, որ ավելի լավ է բարբերական մենք անենք եւ մարդիկ իմանան եւ այդ ընթացքում նաեւ ժամանակային իմաստով էլ շատերի համար հարմար եւ հաճելի լինի։ Դե կարելի է ձեր օրնանքը, Տերեր ջան, եւ ձեր մարտակները վաղվա պատարագի համար։ Աստված օրհնի եւ պահապան լինի եւ իրական հաշտությունը լինի մեր ներսում, մենք կարողանանք հասնել Աստծո օրհնության, մեղքերի թողության, կավության եւ Սուրբ Հոգու համբույրին ներքին ընդունելության։ Աստված ես պահապան լինի եւ ցանկալի է, որպեսի միշտ համայնքային կյանքի մեջ պատարագի մասնակցի։ Շնորհակալություն, Տերեր ջան, օրհնեցեք, բարի գիշեր, լինի Սուրբ Հոգու շնորհներով զարդարվեք։ Բարի գիշեր։ Ամեն, բարի գիշեր։